Թեև մենք հայերս մեզ ավելի շատ արևմուտցի ենք համարում եւ նույնիսկ վիրավորում, երբ մեզ ասիացի կամ արևելցի են անվանում, այդուհանդերձ ըստ մշակութաբանների հայերը յուրօրինակ կապող օղակ են արևելքի եւ արևմուտքի Եվրոպայի եւ Ասիայի միջև, եւ այս ամենը վկայվում է նաեւ բազմաթիվ պատմական ու մշակութային ուշագրավ փաստերով։ Ընդ որում, եթե արևմուտքի հետ մեր հարաբերությունները բավական հայտնի են, ուսումնասիրված, ապա արևելքը հայերի համար մութ, հեռու ինչ-որ տարածք է, չնաշխարհիկ, չուսումնասիրված մի վայր, որտեղ հայերը նույնիսկ չեն կարող բնակվել, ինչը իհարկե այդպես չէ, եւ այս մասին կան նույնիսկ ուսումնասիրություններ եւ ֆիլմեր։ Այսօր թեմայի տաղավարում հայ ժողովրդի արևելքի երկրների, մասնավորապես Չինաստանի հետ ունեցած պատմական մշակութային հարաբերությունների մասին ենք զրուցելու եւ զրուցելու ենք կինոռեժիսորով ծնվել է Երևանում, սակայն ապրում է Չինաստանում, Ռուբեն Գինեի հետ։ Բարև ձեզ, Ռուբեն։ Բարև ձեզ։ Բարի գալուստ։ Շնորհակալ եմ։ Շնորհավորում եմ ձեր անդին հայոց ճանապարհորդության տարեգրություն ֆիլմը, Ոսկե ծիրան 11-րդ միջազգային կինոփառատոնի շրջանակում արժանացավ Թագուին ավարտ հատուկ մրցանակի։ Ինչու անդին, ինչ ֆիլմ է սա։ Որտեղից անդին։ Ընդհանրապես այդ անդին հասկացողությունը ամենավերջում ցակեց, որովհետև սովորաբար երբ որ ինչ-որ նոր պրոյեկտ էի անում, անունից էր առաջանում միտքը։ Այս անգամ հակառակը ստացվեց, ես համարյա թե միջև վերջ չգիտեի ոնց անվանեին, որովհետև այնքան ծավալուն էր այդ պատմությունը, որ մենք ուսումնասիրել էինք։ Ու ես հասկացա, որ ինչ-որ մի ամփոփող, ընդհանուր մի դիպուկ բառը հարկավոր, ու ինձ այդ բառը հուշեց իմ մտերիմներից մեկը, անդին, որը հայերեն բառը, շատ հազվադեպ հանդիպող, խորհրդավոր, որը անգլերենի beyond բառացի թարգմանությունն է, ու այդ բառը իսկապես համախմբեց այդ ամբողջ պատմությունը 2000 տարվա հայ-չինական հարաբերությունները։ Այդ ինչից անդին, ինչ որ միտեղից անդին այդ հանդերձ այն կողմ մարդկային հնարավորություններից անդին, որովհետև այն, ինչ որ մենք գտանք ու ցույց տվեցինք ֆիլմում, իսկապես խենթանալու մի բան էր այս վերջի 3 տարիների ընթացքում։ Այսքան դժվար էր հայերի համար հասնել այդ տեղերը եւ այդպես պատմական հետ թողնել այն ճանապարհները, որոնք նրանք անցնում էին հասնելով հեռավոր արևելք, դա ուղղակի զարմանալի էր իր գաղափարով, եւ ծովերով, եւ հողերով, եւ ոչ միայն Չինաստան, այլ նաեւ Չինաստանից հեռու մենք կարողացանք ապացուցել, որ նրանք կանտոն քաղաքից, չինական հարավային քաղաքից, նույնիսկ մինչեւ Մեքսիկա են ասել, եւ դա անդինը, դա կարողանում է ցույց տալ, որ նույնիսկ այն սահմանը, որը մենք ֆիլմում ունենք, նույնիսկ այդ սահմանից հեռու էլ են անցնում, եւ անդինը դա այդ առումով շատ լավ սահմանափակում է ամբողջ ֆիլմը։ Երբանից են սկսում հայ արևելյան, հեռավոր արևելյան հարաբերությունները, մասնավորապես հայ-չինական հարաբերությունները։ Ընդհանրապես ֆիլմը սկսվում է վաղ շրջանից, մեր թվարկությունից մի քանի հազարամյակ առաջ։ Մենք կարողացանք գտնել մի քանի շատ հետաքրքիր պարալելներ Հայաստանի ու Չինաստանի եւ Միջին Ասիայի միջեւ։ Դրանցից մեկը, օրինակ, Տարիմ բասեյնի ավազաններում, օազիսներից մեկում, ես վերջերս գտած մի քանի մումիաներն էին։ Մենք կարողացանք հանդիպել Շանխայում ապրող Ֆելիքս Ցին գենետիկի հետ, որը զբաղվում էր այդ մումիաների հետազոտությամբ։ Եվ ինչն է տարքիր, որ նրանք չինացի չեն, նրանք ազիական տարրեր չեն կրում իրենց վրա։ Օրինակ տղամարդու մումիան մոտ 2 մետր հասակ ունի, մուրուկով, շատ խորհրդավոր հետարքիր քթի ձևով, եւ գենետիկորեն ցույց տվեցին, որ նա, նրա արմատները Մեսոպոտամիայից են, այսինքն այս շրջանից են։ Չի կարելի ասել նրանք հայ են, թե ինչ-որ ուրիշ ազգի։ Հարցը հետարքիր նրանով, որ այդ վաղ շրջանում, երբ որ ԱԿ-ը նույնիսկ թարմ հայտնագործություն էր, արդեն այդպիսի կապեր կային, եւ ոչ միայն մեր կողմից էին գնում այնտեղ, այլ նաեւ այն կողմից են գալիս այստեղ։ Այստեղ օրինակ մենք կարողացանք նկարել, ցավոք սրտի ֆիլմ չի մտել այդ մասը, Բենյամինի ու Շիրակավանի տարածքում հայտնաբերվել են վերջի մի քանի տասնյակ տարիների ընթացքում, սկսված խորհրդային տարիներից մինչև առ այսօր, հայտնաբերվում են ազիական գանգեր, եւ մեծ այդպիսի խմբեր են այդտեղ հայտնաբերվել գանգերի, մոտավորապես 600 գանգ այդ կրող, եւ ինչ-ինչ նետարկիր, որ ինչքան նրանք
ավելի մոտ են մեր ժամանակաշրջանի, այդքան այդ ազիական տարերը սկսում են անհետանալ։ Այսինքն սկսել են զուլվել տեղացիների հետ, եւ ուրիշ մի դրվակ կա, որոշ գանգեր արհեստական դեֆորմացում են իրենց վրա կրում, որը իհարկե մեր տարածաշրջանի բնորոշ չէ, դա տիպիկ մի չինասիական տարեր, որոնք նրանք անում են, այդ գանգերը դեֆորմացվել։ Դա էլ ցույց է տալիս, որ նրանք երկվոր են եղել, որոշ գանգեր կրում են իրենց վրա հարվածի հետքեր, հավանաբար ընկերային չէին հարաբերությունները տեղացիների հետ։ Եվ բացի այդ, հանրահայտ Պազիրիկ կարպետը, որը այժմ Էրմիտաժի թանգարանում է պահվում, նա որոշ գիտնականների կարծիքով ստեղծվել է այստեղ Հայաստանում այն ժամանակ ուրարտական թակավորության ժամանակ, եւ հետո հայտնվել է Չինաստանում, Չինաստանի սահմանի մոտ ՍԱԿ, այդ ՍԱԿ-երի կուրգաններից մեկում հայտնաբերվել է 1949 թվականին, եւ ինչն է տարկիր, որ նույն Պազերիկի վրա եւ միաժամանակ արևմտյան եւ արևելյան արվեստային հետքեր կան, այսինքն այնտեղ կարող ենք տեսնել հյուսիսային եղնիկը, պատկերը, եւ նույն գորգի վրա կարող ենք տեսնել օրինակ ձին, շատ այդ սակերը սովորաբար ձիի պոչը կապում են, պոչիկ են անում, եւ այդ պատկերը այնտեղ կա, եւ ինչն է դարձիր, միաժամանակ նույն գորգի վրա կա գրիֆոնի պատկերը, որը գրիֆոնը եկել է Կրիտ կղզուց մոտրապես, բայց տարածվել է հիմնականում Պարսկաստանի մեր շրջանին է սովոր, այնտեղ նրանք չէին օգտագործում այդ պատկերը, բայց մի կտավի վրա այդ երկու աշխարհները միաձուլված են, հավանաբար այստեղ են պատրաստվել, եւ այնուհետեւ որպես երևի նվեր ուղարկվել ինչ որ սակերի մոտ։ Իդեպ ասեմ, որ մեր սակաշեն բնակավայրը հենց սակերի անունից է իր անվանումը ստացել։ Արդեն հայերի ներկայություն Չինաստանում որ դարաշրջանից կարող ենք ասել, որ հստակ փաստված է։ Հստակ ասել երբ են կոնկրետ հայ ժողովրդի այնտեղ եղել, հավանաբար 6-րդ դարում։ Դրանից շուտ իհարկե հետքեր կան, բայց դրանից շուտ եւ ինչ նպատակով առևտրի։ Հիմնականում առևտուր, բայց մոտորապես երբ որ 5-րդ դարում 451 թվականին ավարայերի ճակատամարտի ժամանակ միաժամանակ մի շատ մեծ ճակատամարտեր արևմուտքում, երբ որ եկեղեցին ջարդվեց հերթական անգամ եւ նեստորականությունը ստացավ իր հերետիկոսության, այսպես ասած, կոչումը, եւ այդ ամբողջ ճյուղը նեստորացիների ուղղվեցին դեպի սկզբից Պարսկաստան, այնուհետեւ հասան Չինաստան, եւ այնտեղ քրիստոնեությունը էին տարածում։ Դուք չեք հատա, եթե ես ասեմ, որ մի չինասյան իսկապես միջև մոտորապես 7-8-րդ դարը եղել է ամբողջովին քրիստոնեական, ոչ թե իսլամական, եւ դա այդպես է իսկապես։ Այնտեղ հայտնաբերեցինք մենք նեստորական ստելան, որը պատմում է 635 թվականում Չինաստանի մայրաքաղաք հասած Ալուոպեն մարդու մասին։ Ալուոպեն, որոշ գիտնականներ կարծում են դա, քանի որ չինացիները չունեն ռ տառը իրենց այբուբենում, լ են ասում ռայտեղը, հնարավոր է դա լուբեն անունը լինի կամ ռաբան, լաբան անունը։ Համենայն դեպս փաստն այն է, որ նա այս շրջանից է գնացել ընդեղ, եւ չինական մայրաքաղաքում առաջին մարդկանցից եղել, ով քարոզել է քրիստոնեությունը այնտեղ, եւ այդ ստելան միջև հիմա կա, ցանկացած մարդ կարող է գնալ Սիան քաղաքը, նույն քաղաքում նա պահվում է։ Այս մասին մեր պատմագրության մեջ ուսումնասիրություններ չկան։ Չէ, ցավոք սրտի, ես ընդհանրապես, երբ որ 2012 թվականին առաջի անգամ վառված էս ֆիլմով եկա Հայաստան, ես պատրաստեցի հարցերի մի ցանկ։ Մոտ
30 հարց, նրանց մեջ էր մտնում օրինակ տոխարների ու հայերի լեզվական համեմատությունները։ Ինձ հետաքրքիր էր ինչ նմանություն կարող է լինել, որտեղ անկասկած երկուսն էլ ինդոեվրոպական ճյուղին են պատկանում, նույն արմատուն են, եւ այդ արքիրեր ինչքան են իրարից հեռացել կամ մոտ։ Նման հարցին նույնիսկ մոտենալ չստացվեց, որովհետեւ նույնիսկ ամենահասարակ հարցերը ցավոք սրտի ես մոտ 200 գիտնականների հետ հանդիպեցի այսքան ժամանակ, եւ գիտությունների ակադեմիայում, եւ համալսարանում, եւ պատմության ինստիտուտում, բայց եւ հասկացա, միաժամանակ տխրեցի եւ ուրախացա, որովհետեւ հասկացա, թե ինչքան թարմ ուսումնասիրված տարածք է մեր, մի ամբողջ պատմական edge, որը երբեք գրեթե թեթև որոշ գիտնականներ դիպչել են նրան, բայց խորը ուսումնասիրություններ չեն արել։ Ինչու այն պատճառով երի, որ մենք մեզ արևմուտքին համարում ավելի շատ ուսումնասիրում ենք, դա հավանաբար, որովհետև վաղ շրջանում մենք ընդհանրապես շատ տկլոր էր մեր պատմությունը, եւ սկսեցինք մոտ շրջաններից, Պարսկաստան, մեր ոնակ հոյակապ ձևով ուսումնասիրված ամբողջ կիլիկյան աշխարհը, նրա կապերը եւ խաչակիրների հետ եւ Եվրոպայի հետ։ Հավանաբար մոտ առաջի 10-100 տարին այս ինչ այդ ամբողջը սկսվեց, գնաց այդ էներգիան, գնաց այդ ուղությամբ։ Հիմա լեզվի իմացության խնդիր կա, թե ես մշակույթը շատ տարբեր է, լեզուն է շատ խոչընդոտում, բայց հիմա ոնց որ զգում եմ մեծ ալիք է առաջանում դեպի արևելք տանող, եւ բազմաթիվ գիտնականներ, շատ ջահել տղաներ, աղջիկներ շատ հետարքրված են այս թեմայով։ Իդեպ ասեմ, որ սա առաջի քայլն է, եւ եթե սկզբում հետազոտությունների ժամանակ ես, ասենք, շատ քիչ էր նյութերը, ես սա չի հասկանում որտեղ ինչ փնտրեմ, հիմա այնպիսի մի օվկիանոս է առաջացել, որ երևի ամբողջ կյանքն էլ պակաս կլինի այդ ամբողջ ուսումնասիրել անկասկած։ Մեր պատմագիտության, հայագիտության, բանասիրության մեջ բավական քննարկվել է Մամիկոնյան տոհմի չինացի, ճենացի լինելու հանգամանքը, թե ավելի շատ վիճարկող խնդիր է։ Ձեր ուսումնասիրություններում անդրադարձել եք այս հարցին։ Այո, ընդհանրապես մետ առասպել է ինձ, առաջիններից մեկը հանդիպեց, որտեղ ամենատարածվածն է հավանաբար, բայց ինչքան ես կարողացա ուսումնասիրել, հասկացա, որ դա Չինաստանի հետ կապ չունի իրականում։ Ճենաց աշխարհ, հետարքիրն այն է, որ տարբեր դարերի ընթացքում տարբեր պատմիչներ տարբեր ձևով է նույն Չինաստանը ասում, որովհետև ավելի ուշ շրջանում Չինումա Չինը վերաբերում է ոչ թե Չինաստանին, այլ հարավային Հնդկաստանին։ Այո, հեքիաթներում, բաներում շատ տարածված նույն բառը Չինմա Չին ուրիշ պատմիչի մոտ ավելի 9-րդ դարու 8-րդ դարում վերաբերում է Միջինասիային, այնտեղ կային բազմաթիվ օազիս, փոքր պետություններ, որոնք տարածում էին մետաքսը։ Հանրահայտ Ֆերդինանդ ֆոն Ռիխտֆոգենը, գերմանացի գիտնականը, նրանց անվանեց Սերինդիա, այդ ամբողջ համակարգը Միջինասիայի, Չինաստանի ու Պարսկաստանի միջով անվանեց Սերինդիա, հենց այդ Սերի, Սեր, Սիլկ բառից մետաքսը առաջացավ։ Եվ հավանաբար մեր պատմիչները չի կարելի ասել, որ վաղ շրջանում դա վերաբերում էր Չինաստանին, այլ Պարսկաստանից այն կողմ եղած երկրներին։ Մի քանի չնաշխարհիկ նույնիսկ մի քանի թեորեմ կա, որ մեկ ասում է դա Կասպից ծովի արևելյան մասն է, Խորեզմի շրջանը, մյուսը Հնդկաստանի ու Միջինասիայի անցած շրջանը կարող լինի, եւ երրորդը հենց կարող է մեր երկրում այնքան մոտ լինի, որ նույնիսկ այսօր Հայաստանի սահմաններում լինի այդ ճենաց աշխարհը, խորենացում ու ամենայն դեպս։ Ամենայն դեպս չինական ոչ մի աղբյուրում նման պատմական փաստ, գլուխ չկա։ Ես գիտեմ, որ դուք լրջորեն զբաղվում եք հայ-չինական կապերի գիտական ուսումնասիրությամբ արդեն, եւ նաեւ մեր զրույցից արդեն պարզ է դառնում, որ ունեք այսպես գիտականի ճշգրիտ հայացք այս նյութի վերաբերյալ, սա չի հակասում կինո մոտեցմանը, կինոգործչի ռեժիսորի մոտեցմանը, որովհետև այդուհանդերձ այս ամբողջ նյութը փորձել եք համակարգել եւ ներկայացնել անդին ֆիլմում։ Ընդհանրապես փոքրուց դեռ ես միշտ պատրվում եմ երկու մասնագիտությունների միջև։ Չնայած ֆիլմը հիմնականն էր իհարկե, ես երբեք չեմ մտածել ֆիլմը թողել, բայց պատմությունը այնքան մոտ էր, այնքան հետարքիր էր ինձ, ես մի տեսակ մոտենում եմ հավերժությանը պատմությանը նայելով, ինձ թվում է
պատմություն ուսումնասիրելով վախն է կորում ընդհանրապես եւ մահի նկատմամբ եւ կյանքի նկատմամբ հասկանում ես թե ամբողջ ինչ մի միասնական հավերժական մի տեքստ է այո եւ այդ առումով պատմությունը միշտ մոտ է եղել սա հոյակապ առիթ էր եւ այն եւ մյուսը իրար միացնել մի պրոյեկտի մեջ պատմությունը եւ կինոն չեն հակադրում կինոն ասում են միֆ է մեծ Չէ, չեմ կարծում, որովհետև պատմությունն էլ էի որոշչապով ունի։ Այո։ Շատ մեծ գլուխներ հնարավոր է ունեն կեղծ արմատներ եւ ֆիլմը։ Չնայած հետարքին այն է, որ իրար միանալով այդ ամբողջը մի նոր աշխարհ է ստեղծում, որ ավելի մոտ է ճշգրտությանը, քան կարող է թվալ։ Ես ուրախ եի տեսնել ոնց են աշխարհի կինոգետները, կինոյի վերելքում ասած մարդիկ եւ պատմական պատմության մեջ ասած մարդիկ հանդիպում այս պրոյեկտի մեջ, այսինքն մարդիկ, որոնք հասարակյանքում երբեք չէին հանդիպի, պատմիչներն ու կինոյի աշխատողները հանկարծ հանդիպում են, որովհետև նրանց միախմբավորում է մի պրոյեկտ։ Շատ հետաքրքիր էր տեսնել ոնց են այդ երկու բևեռները իրար սկսում խոսել եւ առնչվել իրար այդ կարելի էր առանձին ֆիլմ անել այդ հարաբերությունների մասին։ Այդուհանդերձ ֆիլմի հեղինակը ավելի շատ այդտեղ ռեժիսոր, սցենարիստ է, թե գիտնական։ Դուք այնտեղ հավանաբար 50-50-ի, ընդհանրապես ֆիլմը ամբողջությամբ 50-50-ի, 50-ը արևելքին, 50-ը արևմուտքին եւ նույն ձեւ նույնպես այդ բալանսը ես փորձեցի հնարավորին չա պահել, ինչքանով հնարավոր կլինի։ Կարծում եմ ստացվել է։ Դայ ուշագրավ ընդհանրապես ինչու սկսեցիք զբաղվել Չինաստանով, ինչու այդ հետաքրությունը առաջացավ։ Չինաստանը երբեք ճիշտ ասած վաղ շրջանում չէր հետաքրում, այս ավելի շատ հետաքրված է Ամերիկայի բացահայտման պատմությունով, որ հասկացա, թե ինչ հետաքրքիր է, որ մի մշակույթ հանդիպում է մյուս մշակույթին եւ ինչ է դրանից առաջանում։ Շատ հաճախ ասում են Չինաստանը ընկնում են երկու ճանապարհով՝ հանգարցակի եւ դիտավորյալ։ Իմ առաջի դեպքն էր, ես հանգարցակի ընկա Չինաստան աշխատանքի բերումով։ Ես այդ ժամանակ Մոսկվայում էի սովորում կինոռեժիսուրայում, կինոռեժիսուրա գիկում եւ փոքր կուրսային աշխատանք պատրաստելու համար մենք գնացինք Չինաստան, քանի որ եւ օպերատորներ չինացի եւ որոշ աշխատողներ, նրանք առաջարկեցին այնտեղ եւ ավելի էժան էր եւ համ առաջարկեցին ծանոթանալ իր երկրի հետ, որտեղ մենք ուսման ժամանակ լավ ընկերացել էինք։ Եվ այնտեղ ես հանդիպեցի մի շատ հետաքրքիր մարդու, որը կիսով չափ չինացի, կիսով չափ ճապոնացի էր։ Աշխատանք ավարտելուց հետո առաջարկեց այնտեղ մնալ իր կամպանիայում, գովազդային կամպանիայում եւ աշխատել իր հետ։ Ինձ թվաց, ես 18 տարեկան էի, նոր աշխարհ, նոր երկիր, ինձ թվաց կատակում է երևի եւ վերադարձա։ Բայց դուրս չէր գալի այդ առաջարկը գլխիցս եւ իսկապես մի 1-1.5 ամիս հետո ես նորից նրա հետ կապնվեցի, նա ասաց, որ ամբողջովին լուրջ էր։ Եվ հասկացա, որ սա նոր քայլ կարող է դառնալ ընդհանրապես իմ կյանքում, նոր մշակույթ, նոր երկիր, նոր հնարավորություններ։ Ես թողեցի ինստիտուտ եւ գնացի Չինաստան, դա 2004 թվի վերջն էր, 2005-ի սկիզբը։ Դրանից հետո արդեն ամբողջությամբ կապնվեցի։ Դժվար չէ հարմարվել, նոր լեզու, արևմտյանից տարբեր մշակույթ։ Սկզբնական շրջանում շատ հետաքրքիր էր լեզվային խնդիրը, որովհետեւ ինքը ոչ մի արմատ չունի։ Չինան ընդհանրապես այդպես անհաղթարելի լեզու է։ Հայերեն ավելի դժվար է հավատացի։ Եվ
այսպես էի խոսում նրանց հետ, այսինքն ցույց տալով, ուտել եւ կամաց-կամաց աստիճանաբար այդ սկսեց ավելի բացվել։ Հայերը եւ չինացիները շատ տարբեր են։ Ենթադրել է, որ ինչ որ ընդհանրություններ կան, եթե իրար հետ կարողացել են շփվել եւ ըստ տարբեր վկայությունների նաեւ նույնիսկ այլ ժողովուրդներ, ովքեր ինչ որ նպատակներ ցանկացել իրագործել կամ ցանկացել հաստատել Չինաստանում, օգտվել են հայերի ծառայություններից որպես թարգմանիչ եւ այլն։ Այսպիսի ընդհանրություններ կան իսկապես։ Հետարքիրն այն է, որ շատերին թվում է Չինաստանը իսկապես շատ հեռու ինչ որ մի միջավայր է, որը մենք ընդհանրապես ոչ մի կապ չունենք, բայց դա ես ինչքան զարմացա, որ հասկացա ինչքան են նրանք մեզ մոտ իրենց մտածելակերպով, իրենց պահվածքով, այդ ընտանեկան ավանդույթները պահող ընտանիքները, այդ ընկերական հարաբերությունը, որտեղ սեղանի մոտ նստած երկու չինացի ոչ իմանով չեն տարբերվի երկու ընկեր հայերից նստած իրար կողք։ Նույն խոսակցությունը, նույն կատակները, նույն մտածելու ուղղությունը։ Երևի այդ պատճառով ինչքան հայ ես տեսել եմ Չինաստանում եկած, շատ դժվարությամբ են գնում, նույնիսկ գնալուց հետո միշտ կապը պահվում է այդ երկրի հետ։ Եվ պատմական առումով էլ այդ հայ-չինական կապերը ցույց են տալիս, որ իսկապես մոտ են եղել նրանց։ Օրինակ, իզուր չէ, եւ դա պատմական փաստ է, որ Չինաստան գնալուց առաջ նույնիսկ եվրոպացի ճանապարհորդները, առևտրականները կրում էին հայկական զգեստ, առևտրական զգեստ։ Դա 16-րդ, 17-րդ դարի աղբյուրներում է հանդիպում։ Հարցն այն է, որ նրանք կարողանում են շատ հեշտ լեզու գտնել եւ տեղացիների հետ, չնայած որ ճանապարհին դեպի Չինաստան շատ իսլամական քաղաք ու պետություններ կան, փոքր քաղաք պետություններ։ Հավանաբար այդ ամենը թույլ էր տալի նրանց մոտ զգալ եւ նույնիսկ կանտներ ասել, որ այդպիսի ժողովուրդ կա այդ արքիր, որ աշխարհի անկյուններում նրան կգտնես եւ որտեղ նրան գտնես, նա միշտ մեծ ընդունելության է արժանի։ Դա կանտի խոսքերն են։ Հետարքիրն այն է նաև մի դրվակ 17-րդ դարի սկզբում, երբ հայ երիտասարդ Սահակ կամ Իսահակ անունով եւ պորտուգալացի գնում են Լախոր քաղաքից դեպի Չինաստան, անցնելով ամբողջ այդ մետաքսի, հին մետաքսի ճանապարհը։ Ինչն է հետարքիր, որ այդ նյութը երբեք թարգմանված չի եղել ռուսերեն, ոչ հայերեն։ Հանդիպում է լատիներեն եւ հին իտալերեն լեզվով։ Այդ ամբողջ նրանց ճանապարհորդությունը մանրամասն ներկայացված է այնտեղ եւ ասվում է, որ բոլոր քաղաքի տիրակալները, փոքր թագավորները, իշխանները, երբ որ իմանում են, որ իրանց մոտ հայ է եկել հայկական առևտրական զգեստով, նրանք հասկանում են, որ նա ուրիշ կրոն է, դա ուրիշ կրոնի է պատկանում եւ հրավիրում են միանգամից իր մոտ զրույցանելու, խնջույքի եւ այլն։ Եվ ինչու է այդպես։ Հավանաբար հայերը երբեք չեն ներկայացրել որպես ուրիշ երկրերի, ուրիշ տիրությունների համար որպես վտանգ։ Նրանք չեն ունեցել հզոր բանակ կամ պետություն, որոնք կարող էին նվաճել կամ ինչ-որ որևէ տնտեսական նույնիսկ վնաս տալ։ Նրանք միշտ պահել են այդ նեյտրալ հարաբերությունները, չեզոք ավելի մակարդակ։ Չեզոք մակարդակը պահել են միշտ հայերը։ Եվ դա կարելի է հետևել պատմական առումով վաղ շրջանից մինչև ուշ շրջանը։ Ինչ հայտնի հայեր կան, որ այնտեղ հաստատվել են, ինչ որ բարձունքների են հասել, ինչ որ նվաճումներ ունեն, հայտնագործություններ են կատարել Չինաստանում եւ որոնք գնահատում են նաեւ չինացիների կողմից։ Վաղ շրջանում, ոնց որ ասացի, այս Իսահակի պատմությունն է։ Ինչով է նա հետարքիր, որովհետեւ Չինաստանի մասին երկու ուղղությամբ են Եվրոպայում իմացել։ Մեկը Մարկո Պոլոյի գիրքներ եւ ոչ միայն Մարկո Պոլոյի, այլ ուրիշ ճանապարհորդների, բայց այն ժամանակ Չինաստանին նրանք ասում էին Կատայ եւ Խամբալիկ Պեկինին։ Այսինքն խանի քաղաք, որովհետեւ այն ժամանակ մոնղոլական պետությունն էր։ Ինչն է դարձիր, որ այդ ճանապարհորդությունը, որը կատարեց Իսահակը Պորտուգալացու հետ, ցույց տվեց, որ Չինաստանը եւ Կատայը, Մարկո Պոլոյի ասած, նույն երկիրն են, եւ Խամբալիկն ու Պեկինն են նույն քաղաքը։ 17-րդ դարի հանրահայտ բրիտանական գիտնականը ասում է, որ այդ բացահայտումից հետո բոլոր քարտեզներից եւ բոլոր գրքերի էջերից անհայտացավ Խամբալիկն ու Կատայը, մնաց միայն այն Չինաստանը, որ մենք այսօր ենք ճանաչում։ Դա իսկապես համաշխարհային առումով մեծ քայլ է։
Ի դեպ ասեմ, մեր թագավորը Հեթում առաջինը, որը ճանապարհորդեց մինչև Կարակորում մոտ 5 թե 6000 կիլոմետր Չինաստանի սահման, դա էլ ապշելու բան է։ Պատկերացրեք, թագավոր, որը ուղակի վեր է կենում եւ ինքը երկրական ծովից հասնում է աշխարհի մյուս ծայրը եւ ասում է այնտեղ, որտեղ հագրեթե ոչ մի ման հայտնի չէր մինչև այդ։ Սա ուղղակի ապշելու բան է եւ բացի այդ նա մոտորապես 50 տարի հետո դրա մասին գրում է նրա բարեկամը Հեթում պատմիչը Կլեմենտ 5-րդի համար եւ այդ գիրքը դառնում է առաջին ճանապարհորդական նյութերից մեկը արվելքի մասին։ Ի դեպ, երբ որ Հեթումը ճանապարհ են գնում, Մարկո Պոլոն այդ ժամանակ 1 տարեկան է ընդամենը։ Իսկ ավելի վաղ է։ Վաղ, վաղ, ինքը երեք գրեթե առաջի ընդհանրապես Եվրոպայում առաջի մարդկանցից է եւ այս արևմուտքի կողմից առաջի մարդկանցից է, ով ընդհանրապես ճանապարհել է այնտեղ եւ այդ ամենը նկարագրել։ Նա նկարագրել է օրինակ Բրժևալսկու ձին, որը այսօր արդեն մահացած է, գոյություն չունի։ Իսկ օրինակ համարվում է, որ դա նկարագրել է հենց ինքը Բրժևալսկին միայն 19-րդ դարում։ Ավելի ուշ շրջանին շատ հետաքրքիր է Աստվածաշնչի թարգմանությունը։ Մենք ֆիլմում մեզ հաջողվեց գտնել ոչ միայն տեղը, որտեղ թարգմանել է Աստվածաշունչը երիտասարդ հայ Յուհանես կամ Հովանես Լասսեր կամ Գազարյան անունով, որը Մակաոյում է ծնվել եւ նրա երկու դայակները եղել են հայ չինացի, նրանք այնտեղ են փոքրից սորել չինարեն լեզուն, այնուհետև այս հայերենը պահպանել է անպայման, անպայման։ Նրա հայրը շատ հայտնի առևտրական էր այդ շրջանում օպիումի տեղափոխության գծով, դե եվրոպացիները չեն կարող թույլ տալ իրենց օպիում տեղափոխել եւ օգտագործում են հայկական նեյտրալ նավերը դրա համար։ Համենայն դեպս տղան այնտեղ էր ծնվել, այնուհետև տեղափոխվել Հնդկաստան, հավանաբար 20-23 տարեկան նրան պատվիրեցին առաջին անգամ ընդհանրապես թարգմանել նոր կտակարանը։ Մենք կարողացանք ոչ միայն գտնել այդ վայրը, որտեղ նա թարգմանություններ անում, մենք կարողացանք նաև գտնել նամակները նրա ընկերոջ Ջոշուա Մարշմանի, որը այսպես է ասում, ասում է. Երիտասարդ Լասսերը նստում է իմ կողքը եւ սկսում է թարգմանել չինարեն, օգտագործելով իր գիտելիքները հայերենում։ Մենք կարողացանք գտնել նաև Աստվածաշունչը 1812-ում այնտեղ տպված, այսինքն օրիգինալը, եւ ինչներ է տարքիր, մենք կարողացանք մատիտով Լասսերի ձեռքով գրված հայկական նշումները տեսնել, որտեղ նա ասում է, այս կտորը պետք է փոխվի, այս կտորը դեռ մի քիչ պատրաստ չէ եւ այլն։ Այդ ամբողջը մենք ֆիլմում նկարել ենք եւ ես ոնց որ ասել եմ, ես կուզենայի կիսվել հանդիսատեսի այդ այն ամենով, ինչ որ մեր աչքերն էին տեսնում։ Եվ մենք ուղղակի այդ թերթում ենք այդ Աստվածաշունչը այդ ամբողջը տեսնելով։ Եվ այս բազմազան հսկայական նյութ հնարավոր եղավ ֆիլմում տեղավորել։ Ֆիլմը բավական էլի մեծ երկար տևողություն ունի, 2 ժամ, բայց կարծում եմ, որ ահագին բաներ դուրս է մնացել։ Հա, իսկապես ֆիլմը ես մեծ ցավով շատ դրվագներ ստիպված եղա կտրել ֆիլմից։ Քանի որ ուղղակի մարդու ուղեղը չի, հնարավոր չի, հնարավորություն չունի ընկալել այդ ծավալը թարմ ինֆորմացիայի։ Ամբողջ 19-րդ դարը դուրս եկավ, ամբողջ վաղ շրջանը դուրս եկավ գրեթե, որոշ հետարքիր դրվագներ կենտրոնական շրջանից դուրս եկան։ Բայց հույս ունեմ, որ հետագայում կկարողանանք կարճ էպիզոդներից բաղկացած մի պրոյեկտ անել այս ամբողջի հիման վրա, որովհետև իսկապես նյութերը ֆիլմաշար լինի, այո։ Ֆիլմաշար այս ամբողջ այդ պատմական երևի պահպանելով
սկզբնականից մինչև վերջ այդ ճանապարհը անցնելով։ Եվ այս պահին, եթե ես մտածում, կարծում եմ 10-12 մասից արդեն հնարավոր կլինի 45 րոպեանոց այդպիսի մի ֆիլմաշար պատրաստել։ Իսկ գիտական ուսումնասիրությունն էլ կլինի։ Անպայման։ Առանց դրա քայլ ոչ մի քայլ չեն կարող։ Իսկ նաև գիրք կլինի այս ամենի մեջ։ Այո, հիմա պատրաստվում է նաև գիրքը, որովհետև նույն անվանումով Անդին, Armenian Journey Chronicles, ռուսերեն լեզվով նա դուրս կգա, որտեղ կնշվի այն ամենը, ինչ որ մենք չկարողացանք ֆիլմում ցույց տալ, որովհետև շատ նյութեր թղթային եւ քարտեզային տեսքով են, իսկ ֆիլմում ուղղակի չես կարող այդ ամենը անցկացնել տեսախցիկի առջև։ Եվ գիրքը թույլ կտա այդ բաց թողումները լրացնել։ Մանավանդ ինքը կդառնա որպես ֆունդամենտ այն առումով, որ հետագայում ուսումնասիրողները կունենան հղումները այն նյութերի, մանավանդ չինական աղբյուրների, որոնք դեռևս այստեղ մինչև այսօր անհայտ էին։ Մենք խոսեցինք հիմնականում հայ-չինական հարաբերություններից, բայց դուք նկարումներ եք կատարել 11 երկրում, Կենտրոնական Ասիայում, Հնդկաստանում նաև, այնտեղ առանձին կապեր են, թե էլի Չինաստանի հետ են առնչվում այդուհանդերձ այդ նյութերը։ Դա կախված է երկրից, իհարկե։ Մենք կարողացանք Յուրի Բարսեղովը մի քանի տարի առաջ, հայ գիտնական, որ Ռուսաստան մեր ապրում, նա գրել էր Ուիլյամ Կիթ ծովահենի պատմությունը, որը շատ հայտնի է, հայտնի կերպար է Մեծ Բրիտանիայում, ի դեպ նրա հիման վրա է Ջոնի Դեպի այդ հայտնի կերպարը, ստեղծվել, եւ մենք կարողացանք իմանալ նոր նյութեր այդ պատմության շուրջ, որ նա հայկական նավ Կեդախի առևտրականը անվանումով նավը կարողացել էր զավթել Հնդկաստանի մոտ եւ փախցնել, տանել դեպի նոր երկիր, այսինքն Ամերիկա։ Նավը անհայտացել էր այնտեղ։ Դրա մասին ի դեպ գրել էր Էդգար Ալան Պոն իր փոքր պատմվածքում Ոսկե բզեզը։ Եվ այդ առումով մենք գնացինք Սանտո Դոմինգո, քանի որ 2007 թվականին այդ նավը այնտեղ հայտնաբերվեց առաջին անգամ 300 տարվա մեջ։ Եվ հայկական նշումներ կան այնտեղ։ Հայկական նշումներ չկան, որովհետև նավը ինքը պատկանում էր, այսինքն նավը ինքը հնդկական էր։ Համենայն դեպս կան նյութեր, որոնք այդ նավը պատկերում են, եւ ինչն է տխուր, որ այդ գանձերը, որոնք այսքան դար բոլորի ուղեղները գրգռում են, դեռ չեն գտնվել, եւ այդ առումով հետազոտությունները այնտեղ կատարվում են։ Հնարավորություն ունեցանք ստորջրյա նկարանումներ անել, դա Սանտո Դոմինգոյի պատճառներ։ Մյուս պատճառը, որ մենք գնացինք, Իսիկուլ լիճներ, այնտեղ նույնպես ստորջրյա նկարանումներ, կապված արդեն մյուս առասպելի հետ կամ ով գիտի ապագայում փաստի հետ, որ այնտեղ հայկական վանքում պահվում է Սուրբ Մաթեոս Հիսուս Քրիստոսի առաքյալի աճյունը, դա նույնպես մեծ խնդիրներ է առաջացնում գիտնականների առջև, որովհետև կեսը ասում են, որ այդ պատկերը, ընդհանրապես այդ ինֆորմացիան եկել է կատալանյան Ատլաս անվանում ունեցող քարտեզից, եւ գիտնականների կեսը ասում են, որ այդ քարտեզը սխեմատիկ է ավելի շատ, հնարավոր չի ասել ճշգրիտ տեղը, մյուս կեսը ասում են, որ հակառակը, դա ամենաճշգրիտ քարտեզներից մեկն է, եւ հավանաբար հայկական վանքը այնտեղ է գտնվում։ Մենք առիթ ունեցանք գնալ, նկարահանել, կարծում եմ այդ նյութը կոկոկնի կամ կնպաստի, որ ամբողջ աշխարհում ավելանա այդ արկրությունը։ Եվ ընդհանրապես ճանապարհորդ հայերի կերպարը կարծես թե այդպես ուսումնասիրված եւ հայտնի չի, ինչպես օրինակ նույն պորտուգալացիներին, իսպանացիներին, եւ այստեղ կարող է այսպես մեծ բացահայտումներ լինեն, եթե ճանապարհորդական այս տարեգրությունը իսկապես ուսումնասիրվի այնպես, ինչպես դուք եք ուսումնասիրում։ Այո, անկասկած։ Ինչն էր այդ արխիվ ուրիշ, որ նույն պորտուգալացիները, որոնք համարվում են առաջին եվրոպացիները Հնդկաստանում, նրանք Գասպար դե Կրուզը, որը առաջիններից մեկը հասավ Հնդկաստան, նա գրում է, որ մենք այնտեղ պատրաստ չէինք տեսնել քրիստոնյաներ կամ ու, բայց նրանք այնտեղ հանդիպեցին հայկական համայնք, որը կարծես թե արդեն մի քանի դար էր այնտեղ ապրում, եւ մենք երբ որ գնացինք Հնդկաստան, մենք տեսանք այդ հետքերը համանքի, իսկապես այնտեղ այդ քարերը կան միջև 1551 թվական եկեղեցին կա, որի առաջ հայկական տապանաքարեր են, չնայած տապանաքարերը ավելի ուշ շրջան են, բայց հարց է ցակում, ինչի են
այդտեղ նրան գտնվում, ոչ թե ուրիշ տեղ։ Եվ իհարկե շատ հետաքրքիր փաստեր կան ապագայում այս ֆիլմը Անդինը կներկայացվի ինչ որ այլ փառատոնների։ Ֆիլմը շատ թարմ է։ Գրեթե 4 շաբաթ առաջ են դուրս եկել, որովհետև նույնիսկ Ոսկե Ծիրանին մենք ուղարկեցինք դեռ ոչ պատրաստ տարբերակը, չէինք հասցնում։ Բոլոր այն երկները, որոնք ֆիլմում ընդգրկված են, ինձ թվում է նրանք կհետարքրվեն այս թեմայի, որովհետև դա որոշչապով եւ նրանց պատմությունն է։ Նույն մոնղոլները, նույն չինացիները, նույն բրիտանացիները, նույն պորտուգալացիները։ Եվ ճուսումնասիրված պատմություն։ Եվ ճուսումնասիրված, եւ ի դեպ, եթե համաշխարհային ինչ որ մի հետարքրություն առաջանա այս էջը պատմական ուսումնասիրելու, ես կհամարեմ որպես հեղինակ, որ ֆիլմը իր նպատակին արդեն ասել է։ Դա շնորհակալություն, իհարկե կարող ենք շատ երկար զրուցել, որովհետև նյութը շատ է, հուսով եմ ապագայում դեռ առիթներ կլինեն, նոր բացահայտումներ կլինեն, համոզված եմ, որ եթե այս տեմպերով շարունակեք, անպայման նոր բացահայտումներ կլինեն, գիտական ուսումնասիրություններ կլինեն, եւ կսպասենք նաեւ գրքի հրատարակությանը, եւ թերևս այդ առիթով գուցե հանդիպենք թեմայի տաղավարում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ռեժիսոր Ռուբեն Գինեի հետ զրուցում էինք Անդին հայոց ճանապարհորդության տարեգրություն ֆիլմի մասին, որը Երևանում ներկայացվեց վերջերս, եւ նաեւ հայ-չինական հարաբերությունների նրա ուսումնասիրությունների մասին տեսանք, որ հսկայական ճուսումնասիրված նյութ կա եւ ապագայում նոր ուսումնասիրություն կլինի, մեծ գիրք կհրատարակվի այս ամենի մասին։ Ցտեսություն։